Դուք ասում եք սոցիալական ցածր պատասխանատվություն եւ ավանդույթներ եւ այլ, բայց մենք ունենք վակցինացիայի լուրջ ավանդույթներ, հատկապես բանկական։ Մենք շատ հիվանդություններ հաղթահարեցինք նույնիսկ սովետական միությունից։ 97%-ով ծածկույթ ունենք եւ երեխաների օրացույցային պատվաստումներով մենք կարծես թե լավագույն տեղերից մեկում ենք աշխարհում։ Մեր ծածկույթը, այո։ Իսկ մենք երեխա սիրող ազգ ենք։ Ժառանգություն ստացած ցուցանիշը խորհրդային բժշկությունից։ Սա մեր ձեռքբերումը չէ։ Եվ մենք պետք է այստեղ բարձ խոսենք այն հարցի վերաբերյալ, որ ավանդույթով, երբ դեռ չկար սոցիալական ցանցեր, երբ դեռ չկար հնարավորություն յուրաքանչյուր մարդու, որը որ չի տիրապետում իրավիճակին եւ չի կրում ամբողջական պատասխանատվություն կարծիք ձևավորելու, մեզ հաջողվեց պոլիոմելիտը վերացնել երկրում, դիֆթերիան վերացնել երկրում, վերջապես բնական ծաղիկը ժամանակի վերջ։ Սա այն հաջողություններն է, որոնք ոչ ցանցային կյանքում, երբ ուղակի կառավարվում էր այդ ուղությունը, ինֆորմացիայի ուղությունը կառավարվում էր, եւ իհարկե սա ինֆորմացիայի ազատության արգասիքներից մեկն է։ Ես կարծում եմ, որ այս հարցում իհարկե եւ աշխարհում եւ մասնավորապես Հայաստանում փոփոխությունները անխուսափելի են։ Մենք պետք է հասկանանք, որ խոսքի ազատությունը երբեք չի կարող գերադասվել մարդու հիմնական իրավունքին, կյանքի իրավունքին, եւ այս հարցը ուշ թե շուտ օրենքի ուժով պետք է գրանցվի հանրային առողջապահության մասին օրենքով, որտեղ պետք է ֆիքսվի ոչ միայն իրավունքների սահմանափակումը, այլ պատասխանատվությունը հիաթուրելու փաստերը, որը կարող է բերել ծանր հետևանքների մահերի, տնտեսական կոլապտոիդ վիճակի, առողջապահական դեֆոլտի, որի շեմին մենք կարող ենք հայտնվել ամիս անց, եւ իհարկե այդ ողբերգությունը, որը մեր համատարած մեր շուրջը կա, ընտանիքներով մահերը մեր ժողովրդի համար, սա սարսափելի ցուցանիշ է։ Երբ մի հատ մեքենայի ավարիայի հետևանքով մեկ ընտանիք վնասվում է, մենք բոլորս ցնցվում ենք։ Բայց երբ որ ընտանիքներով ռեանիմացիայում են հայտնվում եւ չես կարողանում մորը ասես, որ գիտես տղատ եւ ամուսինդ արդեն չկան, այդ պատասխանատվությունը կրողը պետք է լինեն այն մարդիկ, ով այսօր խեղաթուրում է։ Եվ ես առիթից օգտվելով ուզում եմ խնդրեմ, ես շատ երկար մտածեցի ոնց դիմեմ այդ մարդկանց։ Պահանջի ձևով, դիմեմ սպառնալիքի ձևով, ոչ վիրավորանքի, եւ կտա իմ կարծիքով լավագույն տարբերակը։ Խնդրում եմ այսօր դադարացրեք այդ խեղաթուրման ամբողջ գործընթացը, որտեղ դրա արդյունքը, եթե ամիս առաջ ժամը 1 զոհեր, մենք այսօր արդեն գործ ունենք կես ժամը 1-1 մահի հետ, եւ սա կարող է շարունակվի։ Այս պատասխանատվությունը խորապես զգացեք այն, ինչ որ դուք այսօր անում եք։